ընդհատվածները այս ենթը հենց դատավարության ընթացքում։ Կնեք, լավ չէ։ Դատավարության ընթացքում դատախազի հետո դուք որոշեցիք երբ հանցկացվել երբի իմաստը։ Եթե չեմ սխալվում, նիստը հետաձգվել է։ Հետո հետաձգվեց։ Նիստը հետաձգվեց, որ որոշեցինք երբ իրականացնել։ Հավելի ճիշտ, անկեղծ իմ համար էլ մի քիչ անակնկալ, այդպես որոշվեց, ես էլ մասնակցում եմ երթին։ Երթով կարծես թե գնում ենք դեպի Բաղրամյան պողոտա։ Նաև երեկվա հանրահավաքի մասին, մայրաքաղաքում միաժամանակ երկու հանրահավաք տեղի ունեցավ, հենց մարտի 1-ին այն օրը, երբ ձեր հոր մեղադրանքներ է առնչվում դրա հետ և Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունը, որ մարտի 1-ի ֆոնը կարծես թե բացահայտված է, սա ի՞նչ էր ձեզ համար։ Սա իր հերթական փորձն էր, կարծում եմ, այսինքն այն ինչի իրականապես ենք լինում երկար տարիներ և հատկապես վերջին 3 տարվա ընթացքում, այն որ բազմիցս հայտարում էին նախկինում, սլակներ էին ուղում կոնկրետ ուղությամբ մարտի 1-ի հետ կապված և ասում էին, որ այ մենք կգանք իշխանության, մի քանի օրվա մեջ կբացահայտենք ամեն ինչ և մենք տեսանք, որ դա իրականության հետ քարապես կապ չուներ, այն ամեն ինչ իրանք նախկինում ասում էին և կարծում եմ նաև մարդիկ, ովքեր ինչ-որտեղ կասկածներ ունեին, իրենց պես էին մտածում, վերջին 3 տարում շատ բան հասկացան։ Այս գործը իրավունքի հետ ոչ մի կապ չունի, սա շինծու գործ է և գրեթե բոլոր ինստումը համոզվել են դրանով։ Այդ դեպքում ինչու մի քանի օրվա ընթացքում չբացահայտվեց, խոստումները կային, կարծես թե ոչինչ չէր խանգարում մի քանի օր հետո բացահայտելու, քանի որ արդեն իշխանության օրինական ներկայացուցիչներն էին։ Եկեք ճիշտ հասկանանք, իրենք խնդիր չունեին բացահայտելու, իրենք խնդիր ունեին ամեն գնով ձերբակալել, որս, եթե կհիշեք, 18 թվականի հունիսը, դրան հաջորդող բոլոր այդ գործողությունները, կալանքները, դատարան շրջափակելը, ԱԱԾՊԵՏ-ի և ՀԿՑՊԵՏ-ի ուղարչապետի բաները, այդ գաղտնալսումները, այսինքն նպատակը գործ բացահայտելը չէր, նպատակը ամեն գնով վարկաբեկելն էր, հորս կալանքի տակ պահելն էր և ինչպես նաև բանակը վարկաբեկելն էր, հա, Խաչատուրովը, Սերան Նահանյանը և ընդհանուր բանակ, որ այդ տեսեք բանակին բերել, կրակել են ձեր վրա, որը բացարձակ սուտ է։ Պարոն Քոչարյան, ձեզ այս օրերին առաջին անգամ ենք, թերևս ես գոնե առաջին անգամ ենք տեսնում, այս հանրահավաքին եք պատրաստվում, ներողություն ստացույցին եք պատրաստվում միանալ ընդդիմության։ Ձեր հայրն էլ իր վերջին հարցազրույցում հայտարարեց, որ ինքը պատրաստվում է առաջադրվել, եթե ընտրություններ լինեն։ Երբ ենք մենք հարթակում տեսնելու Ռոբերտ Քոչարյանին։ Եթե այդպիսի բան լիներ, հարթակ բարձրանալու խնդիր լիներ, այսինքն երբ որ լինի կտեսնեք, բայց այս պահին նման խնդիր չկա դրված մեր առջև ու ինքն էլ իր աջակցությունն է հայտնել շարժմանը, որը կա և կոչ է արել իր համախոհներին աջակցել, մասնակցել, սատարել։ Ես ինքս որպես քաղաքացի մասնակցում եմ բոլոր երթերին, բոլոր հանրահավաքներին, իմ ընկերների, ինձ, մեր աջակիցների, բոլորի հետ միասին մասնակցում ենք։ Այսինքն առաջիկայում գոնե չսպասենք հարթակից տեսնել Ռոբերտ Քոչարյանին։ Չեմ կարող ասել այդ հարցին, այսինքն դե ընթացքը ցույց կտա, հա, ամեն ինչին, բայց այս պահին նման խնդիր չկա։